Հունիսի 21-ի լույս 22-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հարաբերական անդորը պահպանվել է բացառությամբ առաջնագծի արևելյան և հյուսիսային ուղությունների։ Նշված հատվածներում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը հիմնականում խախտել է հրաձգային զինատեսակներից, կիրառելով նաև ԴՇԿ տիպի գնդացիրներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։